Հրատապ տարածել Նիկոլ Փաշինյանը մտավ եթեր։ Սիրելի հայրենակիցներ, ուղիղ 4 ժամ է մնացել մեր եզրափակիչ նախընտրական հավաքին, որը պիտի դառնա մեր ամենամասշտաբային իրադարձություն այս նախընտրական քարոզարշավի ընթացքում և որը պետք է տեղի ունենա այսօր 4 ժամ անց, ժամը 20:00-ին Երևանի Հանրապետության հրապարակում։ Ես հանդես կգամ ծրագրային ելույթով, խոսեմ մեր անելիքների մասին և ամենակարևորը այսօրվա իրադարձության, սակայն պիտի դառնա ձեզնից յուրաքանչյուրի ներկայությունը Հանրապետության հրապարակում և արձանագրումը քաղաքացիական կամքի միասնականության Հայաստանի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետությունը, որով մենք պիտի աներկբա և աներեր արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, որ Հայաստանի Հանրապետությունում կա ապագա, և ժողովուրդը միանշանակ և աներկբա հաղթելու է առաջկա խորհրդարանական ընտրություններում, որը տեղի է ունենալու կիրակի օրը։ Մինչ այդ, այսօր ժամը 20:00-ին, երեկոյան 8-ին, բոլորից սպասում եմ Երևանի Հանրապետության հրապարակում։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ և խոնարհվում եմ բոլորիդ առաջ, և հույս ունեմ, որ խոնարհումով հանդես գալ բոլորիդ առաջ այսօրվա ժամը 20:00-ին կայանալիք հանդիպման մասշտաբային հանրահավաքի բեմից։ Սպասում եմ բոլորիդ այսօր ժամը 3:08-ին 20:00-ին Երևանի Հանրապետության հրապարակում։ Առայժմ։ Հազարավոր, ովքեր Հայաստանում չեն, սփռված են իսկ փյուրս աշխարհի, մենք ճակատագրական ժամանակներ ենք ապրում։ Մեր ժողովրդի առաջ կրկին դրված է Հայաստանի լինել չլինելու հարցը։ Հայաստանը կշարունակի լինել ինքնիշխան, անկախ, ժողովրդավար, թե կլինի մի մեծ կայսրության ծայրամասում գտնվող մի գուբերնիա։ Ահա թե ինչ ընտրություն են դրել մեր առաջ, և նրանք, այդ անպատիվները և մեր սրբազան հայրենիքի անունը իրենց դաշինքի վրա դրած այդ ենիչերները, այդ ներքին թուրքերը մեզ տանում են ծայրամասային այդ գուբերնիայի ճանապարով, և նրանք, ովքեր այս օրերին գործարքների են գնում այդ ընտրակաշարքների ճանապարով, պատրաստ են այդ թուրքերին մեր արյունը խմած, մեզ կեղեքած, հարստահարած այդ ոչինչներին քվետալ, թող հիշեն, որ գերեզմանում են մեր հայրենիքի ապագան, մեր հայրենիքի ժողովրդավար հեռանկարը։ Մենք այլ ճանապարհ չունենք, քան վերջին արհավիրքից հետո ոտքի կանգնելու և մեր երկրի մեջ կշտկելու արժանապատվորեն հաղթահարելու այն պարտությունը, որը մեզ պարտադրվեց ներքին թշնամու կողմից և արտաքին թշնամու։ Թավալ գլոր լինելու փոխարեն մենք մի անելիք ունենք, օրնի բուն աշխատել
կենտրոնանալ մեր անելիքի վրա եւ պատրաստվել Հայաստանի թռիչքին։ Դրա համար մեզ անհրաժեշտ է ուժեղ իշխանություն, որովհետև չի կարող փաստացի պատերազմի մեջ գտնվող երկիրը ունենալ թույլ իշխանություն։ Հայաստանը պիտի ունենա ուժեղ իշխանություն, Հայաստանը պիտի ունենա ուժեղ ընդդիմություն, և մենք պատրաստ ենք լինել հավասարապես ուժեղ ընդդիմություն, եթե մեզ կտակ ուժեղ ընդդիմություն լինելու մանդատը։ Մենք կլինենք ամենալավ իշխանությունը, եթե կտակ մեզ մանդատը լինել այդպիսին։ Հետևապես, ամեն անգամ, երբ մենք գալու ենք խոսելու 44-օրյա պատերազմի պատճառների պարտության և հետևանքների մասին, ամեն անգամ պիտի խոսենք նաև, թե ով էր իրականում պարտվողը, որովհետև մենք պիտի մի կարևոր արձանագրում անենք։ Մեր բանակը չի պարտվել, մեր զինվորը չի պարտվել, մեր ժողովուրդը ցույց է տվել իր կամքը, իր պատրաստակամությունը, իր նախանձախնդրությունը ոչ մի բան չխնայելու իր զինվորի, իր բանակի համար, ուստի մեր հասարակությունն ու ժողովուրդը ևս չի պարտվել։ Պարտվողը եղել է մեր քաղաքական միտքը, մեր անպատրաստ վիճակը ու քաղաքական դասը, որի վերափոխման համար մենք հայտ ենք ներկայացրել այս ընտրություններին մասնակցելու։ Մենք այլևս չենք կարող նախկին կառուցակարգերով մեզ պարտության հասցրած ստերեոտիպներով, դոկտրիններով, ռազմավարությամբ առաջ շարժվել։ Հունիսի 21-ին պիտի թաղենք երեք նախագաների եռանկյունին և պիտի պատրաստվենք Հայաստանի սրընթաց զարգացմանը։ Այն, ինչ մեզ դատապարտել է պարտության, այլևս չպիտի տեղ ունենա Հայաստանի քաղաքական ներկապնակում։ Մենք պիտի այդ ուժը գտնենք, այդ կարողությունը գտնենք մեր մեջ և անհատապես ու հավաքականորեն լծվենք այդ աշխատանքին։ Ներքին սպառնալիքները, արտաքին սպառնալիքները մեկ թիրախ ունեն՝ ժողովրդի իշխանությունը։ Մենք պիտի ամեն ինչ անենք, որպեսզի անհնար դառնա հաղթահարումը ժողովրդի իշխանության։ Դա միակ բանն է, որից վախենում են բոլորը, որովհետև վերջին ամիսներին հենց այդ իշխանության շնորհիվ հնարավոր եղավ պահպանել մեր պետությունը։ Հիմա այդ իշխանությունը պահելու և պաշտպանելու անհրաժեշտության առաջ ենք մենք բոլորս, որովհետև մենք հասկանում ենք, որ ժողովրդավարությունը Հայաստանի համար այլընտրանք չունի։ Ժողովրդավարությունն է Հայաստանի համար անվտանգության երաշխավորը։ Որքան ժողովրդավար լինի Հայաստանը, այնքան անվտանգ կլինի մեր երկիրը, որովհետև ժողովրդավարությունն է, որ Հայաստանին տալիս է ազատություն իր արտաքին գործընկերներին ընտրելու
իր արտաքին քաղաքական միջավայրը դիվերսիֆիկացնելու եւ բազմավեկտոր արտաքին քաղաքականություն իրականացնելու։ Այն ինչ մեզ դատապարտել է պարտության, այլևս չի կարող որևէ կերպ մեզ առաջնորդել մեր արտաքին քաղաքականության գետնի վրա։ Մենք հասկանում ենք, որ մեր տարածաշրջանում ստեղծվել են իրողություններ, որոնք այլևս անշրջելի են։ Ռուս-թուրքական բարեկամությունը, ռուս-թուրքական աշխարհակարգը այլևս իրողություն է։ Եվ մենք պարտավոր չենք որևէ կերպ մեր շահը իսպաս դնել ռուս-թուրքական բարեկամությանը։ Մենք սերում չունենք մատաղանելու հերթական անգամ ռուս-թուրքական բարեկամությանը։ Հետևաբար մենք մեր միակ ռազմավարական դաշնակցի Սփյուռքի հետ պիտի գտնենք մեր ազգային շահը ձևակերպելու եւ այն պաշտպանելու միասնական միջոցն ու եղանակը։ Սփյուռքի մեր գիտնական գործարար շրջանակներին